Օրերս Աշոցքի բաժնի համայնքային ոստիկանները տեղեկություններ էին ստացել, որ Շիրակի մարզի մի բնակչուհի իր հետ փաստացի ամուսնական հարաբերությունների մեջ գտնվող տղամարդու դրդմամբ գումարի դիմաց սեռական հարաբերություն է ունեցել։ Տեղեկությունների հավաստիությունը պարզելու ուղղությամբ Աշոցքի ոստիկանները միջոցառումներ ձեռնարկեցին։ Նախնական տվյալներով կատարվել էր հետևյալը. 19-ամյա կինը 34-ամյա ամուսնու հետ, որը Գյումրի քաղաքի բնակիչ է, անցյալ տարվա հոկտեմբերին այցելել էր Արմավիրի մարզում բնակվող իրենց ծանոթին և գիշերել նրա տանը։ Ամուսինը իրենց հյուրընկալած տղամարդուն առաջարկել էր գումարի դիմաց սեռական հարաբերություն ունենալ իր կնոջ հետ, ասելով, որ իրենց փող է պետք, որ Գյումրի վերադառնան։ Արմավիրի մարզի բնակիչը սեռական հարաբերություններ ունեցել 19-ամյա աղջկա հետ։ Կատարվածից հետո վերջինս ամուսնուց բաժանվել էր։ Կնոջից հաղորդում է ընդունվել, դեպքի վերաբերյալ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վաղարշապատի քնչական բաժին, նախաձեռնվել է քրեական վարույթ սեքսուալ բնույթի գործողություններին հարկադրելու հատկանիշներով։ Աշոցքի բաժնի տարբեր ստորաբաժանումների, այդ թվում անչափահասների գործ և ընտանիքում բռնության կանխարգելման խմբի ծառայողները Ախուրյանի բաժնի գործընկերների հետ օրեր տևած համագործակցված միջոցառումների արդյունքում 34-ամյա տղամարդուն հայտնաբերեցին ու ներկայացրին քնչական մարմնին։ Նա կալանավորվել և տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։